Շնորհակալություն, շարունակելով երաժշտության թեմաց ելի հեռուստատեսողներ, խոսելու ենք մի անչափ կարևոր համերգի մասին, որը ոչ մի դեպքում պետք չի բաց թողնել, խոսքը օգոստոսի 25-ին կայանալիք Հայկոյի հիշատակին և Հայկոյի ծննդյան օրը սերը սիրուց հետո կարոտով խորագրով համերգի մասին է։ Մեր տաղավարում է Հրաչ Քեշիշյանը, Հայկո Հակոբյան մշակութային հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ և Արաքսիա Մուշեղյանը, պրոդյուսեր, բարև ձեզ։ Շնորհակալ ենք և այո, շատ ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Ցավոք սրտի, այս ամառ երկու հիշատակի համերգ, մեկ արդեն եղավ, երեք մայստրո Արթուր Գրիգորյանի հիշատակի նվիրված համերգը, և մյուսը Հայկոյին, իհարկե վարպայելով մեր սրտում նրանց երկուսի էլ ջերմ դրական էներգիաները և թողած ստեղծագործությունները, միևնույնը մեծ սիրով իհարկե մասնակցելու ենք և երեք մասնակցեցինք և Հայկոյի ներված համերգին, խնդրեմ ներկայացնեք այս համերգը, ինչ ձևաչափով է լինելու, ովքեր են ելույթ ունենալու և այլն։ Նախ իսկապես այս ամառը դարձավ տրիբյուտ ամառ և շնորհակալություն մանե առաջին հերթին քեզ երեկվա հուզիչ երեկոյի համար, որովհետև չգիտեմ, կար տպավորություն, որ Գրիգորի չդահլիճում է, կար տպավորություն, որ ամեն անգամ մայստրոյի ձայնը լսելիս կար մի ալիք, որ անցնում էր ամբողջ դահլիճը, յուրաքանչյուրիս մարմնով երևի։ Շնորհակալություն երեկվա համերգի համար և կարծում եմ, որ մայստրոն վերևից նայում էր ու կունենար իր ասելիք, վստահ եմ, և համերգի մասին, և մեր բոլորի մասին։ Եվ հա, օգոստոսի 25 մենք պատրաստվում ենք Հայկո սերը սիրուց հետո և հենց իր երկերից մեկի վերնագրված համերգին ու փորձում ենք իմի բերել, փորձում ենք ներկայացնել Հայկոն այնպես, ինչպես մենք ենք զգում նրա ընկերները, և պարզ է ու վստահ եմ, որ ցանկացած պարագայում նրանք կանեին ուրիշ տեսակ, եթե լինեին մեզ հետ, բայց մենք փորձելու ենք մոտենալ իրենց, փորձելու ենք դարձնել այդ օրը ոչ միայն հիշատակի օր, այլ նաև շարունակություն Հայկոյի արվեստի, շարունակություն նրա ստեղծագործության։ Այստեղ մի քիչ ավելի դժվար է, որովհետև պարզվում է, որ Հայկոն իր յուրաքանչյուր երգի մեջ է ամբողջությամբ, և հիմա իր երգերը պետք է երգեն այլ արտիստներ։ Այստեղ կա նաև այսպիսի բարդություն, որ ոչ միայն Հայկո կոմպոզիտորն է, այլ նաև Հայկո կատարողը։ Ու միշտ բարդ է հեղինակից հետո գտնել այդ երգի համար կատարող, բայց բնականաբար Հայկոյի բոլոր ընկերները միացել են, ու հիմա պատկերացնում եմ, որքան շատ են դիմում ձեզ, որովհետև սիրելի երգերը շատ են ու բոլորը ցանկանայինք լսել այդ օրը երեկոյան, որ երգերն եք առանձնացրել, ինչպես է կարողացել այդ բարդ ընտրությունը կատարել։ Իսկապես շատ բարդ խնդրի առաջ ենք կանգնած, որովհետև Հրաչը ճիշտ ասեց, որ այդ երգերի մեջ այնքանով շատ է Հայկոյի հոգին, որ շատ բարդ է այդ երգը առանձնացնել նրա կատարումից, և շատ բարդ է դերասանների հետ գալ գտնել այն ոսկե միջին այդ գիծը, ճիշտ գիծը, որ չխախտել ոչ նրա հոգին, որը նա դրել էր այդ երգերի մեջ, բայց նաև այն երգիչը, որը կկատարի, իր յուրօրինակ, յուրատիպ ձևը պետք է գտնի այդ երգը կատարելու։ Դրա համար մենք այս խնդրի առաջ ենք կանգնած, բայց ես համոզված եմ, որ մենք կգտնենք դրա լուծումները, որտեղ բոլոր երգիչները մեծ սիրով են մասնակցում, մենք ունենք մեծ կարդանկությամբ հյուրեր այդ օրը համերգին, մենք այսօրվա օրով երևի չասենք, հա, չբարձրաձայնենք երգիչների անունները, որպիսի դա մնա որպես… Բայց կարող ենք ասել… Սա տեսակ ֆեստիվալ է, որովհետև մենք ի սկզբանե հիմնադրամի գործունեության առաջի օրվանից մենք մեզ խոստացանք, որ դարձնելու ենք ֆեստիվալային
երևույթ Հայկոյի համերգների եւ սա երևի այս ֆեստիվալի մեկնարկն է, փառատոնի երաժշտական փառատոնի մեկնարկն է։ Այո, ունենալու ենք շատ հյուրեր արտ երկրից, անվանի արտիստներ, որոնք ես ոչ հայ արտիստների մասին գոնե այլ գաստիկը կարող ենք բացել, եւ ոչ միայն երգիչներ, այլ նաեւ երաժիշտներ, կատարողներ, որոնք Հայկոյի soundtrack, այսինքն կոմպոզիցիոն ստեղծագործությունների մեջ կունենան կինոերաժշտության մեջ կունենան մեծ դերակատարություն այս դեպքում, եւ բեմում կհայտնվեն շատ աշխարհահռչակ անուններ։ Նաեւ ուզում եմ ասել, որ իսկապես այդ աշխատանքը չէ, բան մեր թիմի, մեր երաժշտական պրոդյուսերները այս համերգի Կարեն և Սևակն են, և նրանք հավաքել են բավականին գեղեցիկ օրկեստր, և Արաքսեի հետ միասին ես հիմա ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել ձեզ, Կարենին, Սևակին և քեզ, Արաքսե ջան, այդ մեծ աշխատանքի համար, որ կատարվում է արտիստների և երաժիշտների հետ, իսկապես, և այն պատասխանատվությունը, որ այդ դրսի արտիստները այդ ամեն վարկյան մեր հետ կապի մեջ են, ամեն վարկյան, Արաքսեն ավելի շատ կասի, թե դա ոնց է արվում, բայց ֆանտաստիկ զգացողություն է, երբ որ դու շփվում ես իրենց հետ, ու իրենց այդ բանը, էլի սրտի թրթիրն ու զգացողությունը, որ իրենք գալիս են մի շատ կարևոր բանի համար։ Հասկանում են կարևորությունը համերգի։ Ամենակարևորը, որ նրանք հասկանում են մեկ բան, որ մենք ներկայացրել ենք երաժշտություն, որը այստեղ նրանց կպել է, և նրանք մեծ սիրով համաձայնվել են, դա ոչ թե որպես գործ է վերաբերվում, այլ ուզում են մասնակից լինեն և իրենց լուման ոնց որ ունենան այս ամենի մեջ։ Եվ ես վերադառնալով երեկվա համերգին, ուզում եմ եւս շնորհակալություն հայտնեմ Մանե ջան, որովհետև երկու զգացողություն էր, մեկը մեծ ուզմունք էր, իսկ երկրորդը այդ մեծ պարտություն էր, որ մենք ունենք այսպիսի գանձեր, և մեր ազգի ամենակարևոր բաներից է, որ կարողանան գնահատել այն, ինչ որ ունեն, որովհետև չեն գնահատում այն, ինչ որ ունեն, և հետո հիշում են, որ ունեցել են այդպիսի գանձեր, չի կարելի բաց թողել, և նույնը Հայկոյի երաժշտության հետ է կատարվում, մեր մեծագույն և առաջնական խնդիրներից է, որպիսի այդ երաժշտությունը ունենա շարունակականություն և ապրի, և ապրի… Գոնե երաժշտությունը ապրեց։ Այո, երաժշտությունը պետք է ապրի, որովհետև այդ մարդիկ այդ երաժշտության մեջ են։ Մենք երեկ էլ տեսանք Արտուրի ներկայություն այդ դահլիճում կար, որովհետև կար իր երաժշտությունը, կար իր մեծ թողած արվեստի մեծագույն, ես նույնիսկ բառեր չեմ կարող գտնեմ, որովհետև դա մեր կյանքի մեծ մասն էր, որ մենք անցել ենք միասին, և հույսով եմ, որ Հայկոյից էլ մնացել է այդ երաժշտությունը, և մենք պարտավոր ենք այդ ամբողջը գնահատել և ներկայացնել այնպես, որ դա լինի համապատասխան այն բանին, ինչ որ նրանք թողել են։ Օգոստոսի 25-ին է տեղի ունենալու այս համերգը, շատ լավ բառ օգտագործեցիք, tribute, որի հայերեն համահունչ տարբերակը դժվար է գտնել, որ ամբողջ իմաստը փոխանցել, պետք է tribute մատուցել այս մեր շատ սիրելի կոմպոզիտորներին և մարդկանց, նաև հնարավորություն կունենան միացել նահանգներում հանդիսատես ներկա գտնվել այս համերգին, խնդրեմ պատմեք, թե երբ և ինչպես։ Այո, սեպտեմբերի 20-ին Լոս Անջելեսում Ալեքս թատրոնում տեղի կունենա այս ֆեստիվալային շարքի, Հայկոյի համերգների շարքի երկրորդ համերգը, որտեղ կմասնակցեն էլի հայ արտիստներ, և այնտեղ արդեն նվագախումբը կհավաքվի էլի միջազգային երաժիշտներով, և կարծում եմ, որ սա էլ կլինի նոր կոնտենտ, եթե փորձենք մեր մասնագիտական տերմինով ասել, որովհետև կլինեն նոր արտիստներ, կլինեն նաև նոր երգեր, այսինքն համերգային այս երգացանկը կթարմացվի, կփոխվեն նաև երգերը, ամբողջովին կփոխվեն նաև կատարողները, և մենք կունենանք այսպես ասած նաև երկրորդ համերգը, որը այս պարագայում նաև մեր Սփյուռքում ապրող, Միացյալ Նահանգներում ապրող հանդիսատեսի համար է, և կարծում եմ, որ նաև կարևոր է այդ մասը, գնալ դեպի դուրս, և կարծում եմ, որ
սա նաև մեզ պետք կա ոնց որ հնարավորություն տա մտածելու հաջորդ քայլի մասին, հաջորդ կտորը ինչպես պետք է անել։ Ասելով նոր երկեր, երևի թե նկատի ունեք տարբեր երկեր, քան այստեղ են հնչելու։ Այո, այ տարբեր երկեր։ Իսկ կան նոր երկեր, որոնք չեն հասել լույս ընծայվել եւ այս համերգների ժամանակ կլսենք։ Երևի այս համերգի ժամանակ ավելի շատ մենք որոշեցինք այն երկերը, որոնք բոլորը ճանաչելի են, բոլորը սիրելի են, բայց հետո մենք քնարկել ենք, բայց կան շատ մեղեդիներ, որովհետեւ մենք փորձում ենք հնչյունային ռեժիսորների եւ պրոդյուսերների հետ հասկանալ համակարգչում կան շատ մեղեդիներ, որոնք գրվել են եւ կա դե բազում պատմություններ, այսինքն նաեւ այդ համերգի ժամանակ մենք փորձել ենք հավաքել ինչ որ բազում պատարիկներ, որոնք դուրս են մնացել հանրային կյանքից, բայց իրենք կարևոր են, ասենք ժամանակ առ ժամանակ ես իմ հեռախոսին ստանում եմ ինչ որ մի մելոդիա ու Հայկոյի ասենք voice message-ը, որ որևէ արտիստի համար ասենք ասել է, հələ լսի, մի հատ այսպես բան եմ գրել, կարող է իրար հետ այս բանը անենք։ Ու այդ այնքան շատ է, այնքան հետաքրքիր է, որ այդ երիտասարդ կատարողներ են, այդ Հրաչի Ութմազյանը շատ սիրուն բաներ ուղարկել ու պարզվեց, որ Հայկոն ու Հրաչուկը ուզում էին իրար հետ անեին ինչ որ տենց պոետիկ փոքր երաժշտական կտոր։ Այս այնքան տենց բաները պարզվում ընթացքում մեր կյանքում, այնքան տենց մեսիջներ է գալիս, որի մասին բնականաբար մենք չենք կարող տեղյակ լինել, բայց հա, այս կարծում եմ, որ ժամանակի ընթացքում կլինեն նոր երկեր, սեպտեմբերի դեպի համերգ, դեպի օգոստոսի կես մենք կունենանք մի այդպիսի նոր երկի պրեմիերա, որը համերգում չկա, բայց մենք այդ կփորձենք անել, այդ էլ անակնկալ է, շատ սիրուն բան ենք անել, Հայկոյի սաունդթրեքերից մեկը դարձրել ենք երգ։ Եվ կատարում են երևի բոլոր ընկերները։ Չէ, ես պարագայում մի արտիստ, բայց այդ մասը կամասք ասենք։ Շատ լավ, շատ լավ, մենք շուտով կսպասենք իհարկե այդ երգին, որովհետև Հայկոյի երաժշտությունը իսկապես անմահ է։ Հայկոյի երգերը, Հայկոյի կինո երաժշտությունը, փաստորեն նաև Հայկոյի մտքերը կլսենք օգոստոսի 25-ին մարզահամերգային համալիրի համերգային դահլիճում Կարեն Սևակի նվագախմբի նվագակցությամբ, ովքեր են լինելու հաղորդավարները։ Օ, հաղորդավարները, այդ բաց եմ, շատ հստակ որոշվել է արդեն, այո։ Հստակ, մենք որոշեցինք բաժանել համերգը մի քանի հատվածի եւ հատվածաբար փորձենք այն մարդիկ, ովքեր կփորձեն կսկսեն համերգը Նազենի Հովանեսյանը եւ Գարիկ Մարտիրոսյանը, այնուհետեւ նրանց կմիանա Խորեն Լևոնյանը, այնուհետև նրանց կմիանա Ավետ Բարսեղյանը եւ կավարտեն էլի Նազենին Գարիկը։ Այս բոլորը ընկերներ եւ Գարիկի ներկայությունը նաեւ չէ՞ որ մենք մեր ստեղծագործական կյանքը սկսել ենք գրեթե բոլորս միասին, միաժամանակ։ Այսինքն այդ 90-ականների կեսերը, 95 թվականը նոր հայերի երաժշտությունը, երաժշտական ձևավորողներ եւ այն ժամանակ որովե մեկը չէր կարող համարցակվել ասել, որ Հայկոն կոմպոզիտոր է, բայց Հայկոն անընդհատ ամեն համերգի համար գրում էր լիքը ասեն կոմպոզիցիաներ։ Ու նաև այդ ջերմությունը, որ կար նոր հայեր թիմի կապվածությունը Հայկոյի հետ եւ այդ ստեղծագործական կյանքը, ես կարծում եմ, որ Գարիկի ներկայությունն էլ եւ հա, եւ նոր հայերը ունեն մի շատ հետաքրքիր բան, ավանդույթ, որ ամեն տարի անկախ ամեն ինչից միայն պանդեմիկ տարին փաստորեն այդ ավանդույթը խախտվեց, գնում են ինչ որ երկիր եւ հավաքվում են այնտեղ բոլոր ընկերներով, անցկացնում են մի քանի օր ու պարզվում է, որ դա նաեւ Հայկոյի համար է շատ կարեւոր, որովհետեւ յուրաքանչյուր այդպիսի վերադարձից հետո ինքը լիքներ մտքերով, իսկ պարզվեց, որ այդ մտքերը տալիս էին նոր երաժշտություն այդ մարդիկ։ Այո, այո։
Այդ մարդիկ միանան նաև Միացյալ Նահանգներում, հիշեցնենք սեպտեմբերի 20-ին, սպասում ենք, անհամբեր սպասում ենք այս համերգին, շատ կարոտել ենք Հայկոյին, Հայկոյի տրամադրությունն ու հուսանք այդ օրը կզգանք դահլիճում։ Շնորհակալություն ձեզ, որ ներկայացրեցիք մանրամասները մեր եթերից, այսօր մեր եթերաշրջանի վերջին օրներում ենք հասցրեցինք խոսել նաև այս անչափ կարևոր համերգի մասին, բայց չթողնեք։ Իսկ մենք արդեն կհանդիպենք սեպտեմբերին, լավ հանգիստ ենք մաղթում բոլորիդ, լավ տրամադրություն, խաղաղություն մեր երկրին ու բարություն։ Խաղաղ եղեք, կհանդիպենք, Վահագն, Յոսիֆ, Արման, ձեզ լավ օգոստոս։